Օրերս Մոսկվա կինոթատրոնի դալիճում Հայաստանում առաջին անգամ տեղի ունեցավ տունտեղ դիզայն մրցանակաբաշխությունը, որն աննախադեպ իրադարձություն է մեր ճարտարապետա-դիզայներական համայնքի համար։ Միջոցառումը բոլորին զարմացրել է իր մասշտաբայնությամբ և մի քարքի տակ է միավորել ինտերիեր և էքստերիեր դիզայնի շատ ընկերությունների, բազմաթիվ կառուցապատող կազմակերպությունների, ճարտարապետական և դիզայնի ստուդիաների, անհատ դիզայներների և ճարտարապետների, ժամանակակից արվեստի և հարակից ոլորտների ներկայացուցիչների, որոնց բոլորին ոգեշնչել է օրվա համախմբող էներգիան։ Տունտեղ հերոստանախագիծը ներկայացնում են Տունտեղ դիզայն ամենամյա մրցանակաբաշխություն։ Բարիօր, հարգելի տիկնայք եւ պարոնայք։ Հետաքրքիր տարբերակ է, որպիսի միավորվեն ճարտարապետները, դիզայներները, մեկը մյուսին ճանաչեն, իրենց աշխատանքներով կիսվեն, փորձի փոխանակում կատարեն, եւ ոչ միայն հայ դիզայներ ճարտարապետ են։ Շատ լավ նախաձեռնություն է, շատ կարևոր։ Մենք որպես United Technical Service, Grohe Professional շատ ենք կարևորում համագործակցությունը դիզայներների եւ ճարտարապետների հետ, որովհետեւ այդ համայնքը այսօրվա Հայաստանում տեղի ունեցող եւ իրականացվող շինարարական ծավալների մեջ իրաց դերը անկրկնելի է։ Ըստ նախագծի եւ մրցանակաբաշխության հեղինակ Կարեն Գրիգորյանի, տունտեղ հերոստանախագիծը մեկնարկել է, երբ Հայաստանում կառուցապատման բումը ակտիվ ընթացքի մեջ է, իսկ լրատվամիջոցների ուշադրությունն այս կարևոր ոլորտի զարգացման ուղղությամբ պարզապես անհրաժեշտություն։ 5 տարի է շարունակում են ներկայացնել հայրստադիտողին բոլոր այն ընկերություններին, որոնք զբաղվում են շինարարությամբ, կահավորմամբ, ձևավորմամբ, այսինքն այս ոլորտի ամենախոշոր եւ ամենազդեցիկ ընկերություններին։ 17 անվանակարգերում մրցանակներ հանձնվեցին լավագույններին, որոնք նախապես ընտրվել էին հեղինակավոր ժյուրիի կողմից։ Բոլոր հաղթողները գործընկեր կազմակերպությունների կողմից առանցան մրցանակների։ Մենք որպես հայ գործարարների ասոցիացիա շատ մեծ դեր ենք տալիս նման պրոյեկտներին, որոնք Հայաստանը միջազգային քարտեզի վրա ավելի տեսանելի են դարձնում։ Ցանկացած ոլորտում պրոֆեսիոնալիզմը զարգացման հիմքն է։ Վստահ եմ, որ մրցանակաբաշխությունը դառնալու է ամենամյա, քիչ ոլորտներում են այսպիսի իրադարձություններ տեղի ունենում, բայց տունտեղ մրցանակաբաշխությունը ստարտը կարելի է համարել կայացած։ 3 գլխավոր անվանակարգերում հաղթողները բացահայտվեցին վերջում, ամբողջականացնելով երեկոյի գաղափարը։ Լավագույն ճարտարապետ Արտակ Կնյազյանին մրցանակ հանձնեց United Technical Service ընկերության գլխավոր տնօրեն Սամվել Ալեքսանյանը։ Չէի սպասում, որ տարին կավարտվի սենց մեծ հսկա կարևոր մրցանակաբաշխությամբ, ու հարցը միայն մրցանակաբաշխությունը չի, կարևորը գնահատականն է, որ մասնագետները ստանում են այս միջոցառումը ուժը տալիս նաև նոր սերունդներին այս ոլորտի, որ մյուս տարիներում լինեն ավելի ուժեղ ու հմուտ։ Это большой вклад в развитие дизайна Армении. Я в Армении, наверное, уже более 5 лет работаю. Я вижу, что действительно в этом есть необходимость, потому что очень талантливые ребята. United Technical Service ընկերության գլխավոր տնօրեն Սամվել Ալեքսանյանը հատուկ ընդգծեց նախաձեռնության կարևորությունը ասելով. Մեր համագործակցության ընթացքում ձևավորվում է երկխոսություն, որի միջոցով հնարավորություն է տրվում արտադրողին ներկայացնել նորարարական տեխնոլոգիաները, դիզայնը, գունային հնարավորությունները, բոլոր լուծումները, եւ արտադրողը հնարավորություն ունի լսել ոլորտի մասնագետներին եւ կիրառել ստացած ինֆորմացիան հետագա նոր ապրանքների արտադրման, նոր ապրանքների նախագծման օգտվելով առիթից։ Ուզում եմ շնորհավորեմ բոլորի գալիք նոր տարին, կմաղթեմ մեր երկրին, մեր հայրենիքին խաղաղ անամպ երկինք, կայունություն, զարգացում եւ առաջընթաց։ Եկող տարվա ծրագրերը շատ բազմապրոֆիլ են եւ շատ լայն, խրախուսել եւ նպաստել գրագետ արտահանմանը, ունենալու ենք շատ մեծ միջոցառումներ, ունենալու ենք մեծ էքսպոներ։ Հայազգին մաղթում եմ, ոնց որ միշտ տարիներ շարունակ ու շարունակելու եմ մաղթել, կրթվել ու ոչ մի օր չկանգնել այդ հարցում, կրթվել, կրթվել։ Սուսաննա Գևորքյան, Կարեն Եփրեմյան, Ելակետ հրատվական։